Բարև ձեզ, հերոստատիտով բարեկամներ, մենք ու մենք ենք նորից, իսկ սա նշանակում է, որ եթերում անշրջանակ կտավ հերոստատ-ծրագիրը. Եվ ես իմ երիտասարդ կոլեգաների հետ ցանկանում եմ այսօր քննարկել մի կտավ, որը առաջին հայացքից ինտրիգա է իր մեջ կրում և բազմաթիվ նկարիչների ուշադրության առարկան է եղել և անդրադարձել են մի քանի անգամ յուրաքանչյուր նկարիչ, մենք այս նկարը կփորձենք վերլուծել և տեսնել, թե տարբերակներից որն է նախընտրելին, որն է ավարտում, որն է գեղեցիկ։ Ուրեմն, խոսքը Թիմոնն ու Պիերոն նկարի մասին է, որը վրձնվել է և Ռուբենսի կողմից, ըստ որում երկու անգամ ինքը անդրադարձել է այդ նկարին, և ֆրանսիացի Ժան Բատիստ Գրյոզի կողմից, և Գվիդո Ռենիի կողմից, բայց մենք անդրադառնանք ֆլամանդացի Պիտեր Պաուլ Ռուբենսի ուրեմն այդ ստեղծագործությանը, ինչու, որովհետև ես կարծում եմ գեղածների մեջ լավագույնը հենց Ռուբենսի վրձնած աշխատանքն է։ Ինչի մասին է Թիմոնն ու Պիերոն նկարի սյուժեն։ Պիտի ասեմ, որ հռոմեացի գրող պատմիչ, այդպես ասեմ, առաջին դարում ապրած Վալերիա Մաքսիմի գրքից է վերցրված սյուժեն, այդ լեգենդը, ըստ որի ուրեմն Կիմոնը, որ ծերունի ծեր մարդ էր, ծերունի էր, բանտարկվել էր և դատապարտվել էր սովամահության, բայց բանտապահը թույլ էր տվել, որ Կիմոնի աղջիկը Պիերոն ամեն օր այցելի հորը տեսակցության, ըստ որում ոչ այնքան տեսակցելու համար, այլ բանտախուցը կարգի բերելու նպատակով, աղջիկը պիտի գար այդ ծղոտը, ինչի վրա քնում էր հայրը, այդ ծղոտը տաներ թափեր, նորը բերեր, ավլեր բանտը, ջուր բերեր և այլ և այլ։ Սա աղջիկը ամեն օր տեսնելով իր հորը տառապալից ուրեմն մահանալը, աղջիկը տեսնում էր, թե ինչպես է հայրը իր աչքի առաջ հանգչում, դա մեզ ցավ էր պատճառում դստերը Պիերոին, և աղջիկը որոշեց կրծքով, կրծքի կաթով կերակրել իր հորը, որպեսզի նա չմահանա։ Մի ընթացք հետո, երբ արդեն պիտի, որ Կիմոնը մահանար, բայց նա չի մահանում, կայսերը հրահանգում է, հրաման է տալիս, որպեսզի բանտի աշխատակիցները պարզեն խնդիրը ինչումն է, և նրանք բռնեցնում են աղջկան հորը կերակրելու պահին։ Իսկ այս արարքը հանդուգն արարք է, դատապարտելի է մահվան։ Կայսերը սակայն աղջկան ոչ թե մահապատժի է ենթարկում, այլ ներում է շնորում, որովհետև ասում է այն անզնորած սերը ծնողի հանդեպ, որ դրսևորել է այս աղջիկը, այդպիսի սերը չպիտի մահապատժի ենթարկվի, չպիտի մահանա, այդ սերը արժանի է մեծարանքի, և Պիերոին ազատում է մահից։ Միևնույն ժամանակ աղջկա հորն է ազատում բանտից, ինչու, որովհետև գտնում է, որ այն ծնողը, որ դաստիրակել է այդպիսի զավակ, այդպիսի ծնողը իր այդ դաստիրակության շնորհիվ արժանի է մեծարանքի և ներման, և երկուսին բաց է թողնում։ Ուրեմն, սյուժեն սա է,
Բայց եթե մենք սյուժեին ծանոթ չենք, առաջին իսկ հայացքից երբ նայում ենք նկարը, մեզ համար ինքը մի քիչ այլ ոլորտ է տեղափոխում, որովհետև էրոտիկ երանգներ ունի նկարը իր մեջ, և պիտի ասեմ, որ Պիտեր Պաուլ Ռուբենսը, որ ֆլամանդացի նկարիչ էր, և եղել է Ֆլանդրիայի կառավարչի պալատական նկարիչը, միևնույն ժամանակ դեսպանություն է արել, հանձնարարականներով եղել է և Անգլիայում, և Հոլանդիայում, և Իսպանիայում. Մի խոսքով, Ռուբենսի լավագույն աշխատանքներից մեկը ըստ իս դա է, նա նկարին դիմել է, սյուժեին դիմել է երկու անգամ, առաջին տարբերակը այսօր գտնվում է Էրմիտաժում, բայց պիտի ասեմ, որ ես այդ տարբերակը թողնելու հանդգնությանս համար չեմ հավանում, ես հիմա կբացատրեմ, ինչու այդ նկարը չեմ հավանում, կամ քիչ եմ հավանում, այդպես ասեմ, ավելի ճիշտ կլինի, կբացատրեմ ինչու. Նմանապես Ժան-Բատիստ Գրիոզի մոտ սյուժեն ինձ չի ոգևորում, դարձյալ կասեմ ինչու. Ուրեմն, Ռուբենսը առաջին տարբերակում, իր այդ նկարի առաջին տարբերակում ինչ է պատկերել. Նախ, հայրը տարիքային առումով շատ ավելի երիտասարդ է. Մենք նկարը նայելիս չենք ընկալում որպես հայր և աղջիկ, մենք ընկալում ենք տղամարդ ու կին, հետևաբար մեր ընկալումները տեղափոխվում են այլ ոլորտ, նու էրոտիկայի այսպես ասեմ ոլորտ, նկարը ինձ չի այս առումով հուզում, ուրեմն հայրը տարիքային առումով շատ ավելի երիտասարդ է, ինչը գտնում եմ, որ ճիշտ չի։ Երկրորդը, աղջիկը դեմ հանդիման նստել է հոր առաջ և կրծքով կերակրում է նրան, որը դարձյալ կոմպոզիցիայի առումով լավ չի։ Եվ երրորդ շտրիխը, որը ընդհանրապես ինձ չի համոզում, այն է, որ սովամահ լինող հայրը, երբ կրծքով իրեն կաթ են տալիս, ոտքը ոտքին է գցել, ոտքերը մեկնել է, ոտքը ոտքին գցած, ոտքը ոտքին գցած վիճակը հանգստության վիճակ է, սովամահ լինող մարդը այդպիսի վիճակ չի կարող ունենալ, Գրիոզի մոտ էլ է այդպես, Ժան-Բատիստ Գրիոզի մոտ, դարձյալ ոտքը ոտքին է գցել, ես կարծում եմ, որ Ռուբենսը ինքը հասկացել է իր նկարի, իր առաջին տարբերակի մեջ տեղ գտած ուրեմն այդ բացերը և երկրորդ անգամ է դիմել նույն նկարին, նույն սյուժեին, բայց առաջին տարբերակը վերնագրել է հայրասեր, ծնողասեր Հռոմեուհին, իսկ երկրորդ տարբերակը, որը շատ ավելի լավն է, որի մասի մենք կխոսենք, կոչվում է Կիմոնն ու Պիերոն, ինչով է տարբերվում երկրորդ տարբերակը, հայրը շատ ավելի զարամյալ է, ճերմակահեր, մազերը կիսով չապթափված, մի խոսքով զարամյալ ծերունի է, ինչը արդեն համոզիչ է, սա մեկ, երկրորդը, հայրը, այ շղթայակապ վիճակում է և ոտքերը, և ձերքերը, ամբողջ մարմնով այսպես կիսաթեք վիճակում է, ձգվում է դեպի աղջկա կուրծքը, իսկ կուրծքը, կանացի կուրծքը, միջնադարյան գեղանկարչության մեջ պետք է հասկանալ որպես կյանքի ակունք, որպես կյանքի սկիզբ, Բելինիի մոտ կա, Գվիդո Ռենիի մոտ կա, բազմաթիվ նկարիչներ, երբ պատկերել են Կլեոպատրայի մահը, նրանք վրձնել են Կլեոպատրան օձը
բռնել է, դեմ է արել կամ մոտեցնում է իր կրծքին։ Իրականում գիտենք Կլեոպատրան ինչպես է մահացել, բայց ինչու նկարիչները այդպես են անում, որովհետև կուրծքը կանացի գերակրում է նորածին երեխային, երեխայի համար մայրական կաթը, մայրական կուրծքը համարվում է կյանքի սկիզբը, կյանքի ակունքը, սա է։ Ուրեմն, ծերունին, աղջկահայրը, որ զարամյալ ծերունի է, ամբողջ մարմնով ձգվում է դեպի այդ ակունքը, այդ կյանքի սկիզբը, և դրա մեջ արդեն և մարմնի այդ պլաստիկ շարժման է, և շարժում կա, և տենչանք կա ապրելու, ձգտում կա կյանքի հանդեպ, ինչը շատ ավելի դրական լիցքեր է հաղորդում նկարը նայողին։ Սա շատ կարևոր է մեզ համարում, երկրորդը, որ ինձ դարձյալ ոգևորում է և գտնում եմ շատ ճիշտ է արել Ռուբենսը, դա այն է, որ աղջիկը և կուրծքը մերկացրել է, և նույն ժամանակ հայացքը շրջել է, իբր թե նայում է բանտի աշխատակիցները հոչ են գալիս, հանկարծ չբռնեն իրենց այդ վիճակում։ Իրականում, սակայն, Ռուբենսը նաև մեզ հուշում է, որ աղջիկը այնուամենայնիվ հորից ամաչում է, այդ ամոթխածությունից է երեսը շրջել։ Ինչու ես այդպես եմ մտածում, որովհետև աղջիկը այդերը վարդագույն են, շիկնել են ամոթից, իր հոր առաջ բաց է արել, իր կուրծքը, ամոթից շիկնել է, և որպեսզի այդ ամոթից ինքը այդ երկչոտ վիճակից դեմքը շրջել է, իբր թե բանտի աշխատակիցները հանկարծ չգան, չբռնեն։ Մյուս նկարիչների մոտ, օրինակ, պատկերված է այն վիճակը, երբ կուրծքը կրծքից ինքը կաթը ընդունում է, իսկ այս նկարի մեջ այդ վիճակը չկա, դա նույնպես գեղեցիկ է, և ես կարծում եմ կոմպոզիցիայի առումով շատ ճիշտ է վրձնված Ռուբենսի այս տարբերակը, ինչն էլ մեծ ճանաչում է գտել համաշխարային, ուրեմն, գեղանկարչության մեջ, այո, լսումը։ Իսկ պատմության մեջ կա, թե ինչ հանցանքի համար են հորը դատապարտել սողամահության, թե դա պարզ չէ։ Ինչ հանցանքի գործել այդ մարդը, կարծեմ պետության դեմ ինչ-որ բան է արել, ստույք չգիտեմ գործած հանցանքը։ Եվ դա լեգենդ է, թե իրական պատմությունից է վերցված։ Չէ, լեգենդ է, լեգենդ է, պիտի ասեմ, որ այս նկարը, այս թեման, ոչ թե նկարը, նույնիսկ Պոմպեի, Իտալիայում, Պոմպեի մի շինության պատի վրա, որպես որմնանկար եղել է դեռևս առաջին դարում, այնպես որ դա լեգենդ է, որը տեղ է գտել հռոմեացի, ուրեմն այդ պատմիչի գրքի մեջ, որտեղից էլ այդ սյուժեն, քանի որ ինքը, նորից եմ ասում, իր մեջ կրում է բավական ինտրիգա, ուշադրություն է գրավել բազմաթիվ նկարիչների մոտ, և նկարիչները անդրադարձել են, պատկերել են այդ տեսարանը, բայց Ռուբենսը երկու անգամ վրձնել է, երկրորդ տարբերակը շատ ավելի լավն է, քան առաջինը։ Պաուլ Ռուբենսի մոտ այդ նկարը պատկերված է շատ ավելի նուրբ երանգներով և գույնի առումով և տեխնիկայի, նաև հենց այդ աղջիկա ամոթխածությունը պատկերված և հոգեբանության առումով ամեն ինչ շատ համակրող է, իսկ մնացած նկարիչների մոտ կան այդպիսի խախտումներ, որը այդքան էլ չեն դիտվում։ Ես ասում եմ, օրինակ սովամահ լինող մարդը ոտքը ոտքին գցած չի կարող նստել, դա ճիշտ հոգեբանություն չի, և մյուսների մոտ, օրինակ Գվիդո Ռենիի մոտ նույնպես, աղջիկը գրկել է հոր գլուխը և նրանք երակրում է, ինչը դարձյալ այդ վիճակը չի, Ռուբենսի մոտ շատ ճիշտ է, և փորձում է հորը փրկել մահից, միակ ելքը կերակրելն է,
բայց մենու ժամանակ ինքը իր հոր առաջ պետք է մերկանա, մերկացնել կուրցքը, դա ինքը կարող է նայել հոր աչքերին, հոր դեմքին և դա անել, չի կարող, դրա համար դեմքը շրջել է և կարմրել է նրա այտերը, ամոթից, ի վերջո իր հայրն է, չէ իր դիմաց, ուրեմն կոմպոզիցիա առումով, շատ ճիշտ է կառուցված. Այնտեղ կա նաև պատուհան վրձնված, որտեղից իբրև թե բանտի աշխատակիցները տեսնում են, թե ինչ է կատարում. Սա էլ հուշում է, որ այնուամենայնիվ բանտի աշխատակիցները նրանց բռնեցնում են, բացահայտվում է այս գաղտնիքը և բանը հասնում է կայսրին, կայսրն էլ իմանալով ամեն ինչ, սկզբում Զայրանում փորձում է մահապատժի ընթարկել, բայց խորելուց հետո հասկանում է, որ ծնողի հանդեպ ունեցած այդ անձնազդող անսահման սերը չի կարելի մահվան ենթարկել, հետևաբար ներում է շնորհում և աղջկան, և հորը։ Իսկ այդ երկու կտավների միջև Ռուբենսի նկարած շատ ժամանակ է անցել։ Որքան ես գիտեմ, որքան ես հիշում եմ, առաջին տարբերակը Ռուբենսը վրձնել է 1612-ից 17 թվականերին, որքան հիշում եմ, երկրորդ տարբերակը հաստատ եմ ասում 1630 թվականին է վրձնել։ Իսկ առաջին նկարի խնդիրը, որը բացատրելով այդքան էլ չի ստացվել, ինչումն է եղել հենց տեխնիկայի մեջ, թե պատկերվածության մեջ։ Առաջինը հայրը պատկերված է շատ խղճահարույց, շատ անօգնական վիճակում, մի մարդ, որը գրեթե մահամերձ վիճակում է, նրանից ոչինչ սպասել հնարավոր չի, այդ մարդու մեջ չկա այն կայցը, այն կրակը ապրելու ձգտումը չկա, միջդեր երկրորդ տարբերակում, ասում եմ, զարամյալ այդ ծերունի թապ մազերով, ճերմակած մազերով, ամբողջ մերկ է մարմինը, և դա արել է դիտավորյալը Ռուբենսը, որպեսի ցույց տա մարմնի այդ մկանների աշխատանքը նաև, ամբողջ մարմնով ձգվել է դեպի կյանքի ակունքը, այսինքն տենչանք կա, ձգտում կա ապրելու, առաջին տարբերակում դա չկա, ստատիկ վիճակ է, այսպես մահամերձ մի մարդ, որը տարիքային առումով էլ շատ ծեր չի, իսկ աղջիկը հենց դեմ դիմաց նրան կերակրում է, ինչը այնուամենայնիվ Ռուբենսը հասկացել է, որ դա կոմպոզիցիայի իմաստով ճիշտ չի մոտեցված, ասելիքը ավարտուն չի, ամբողջական չի և էմոցիոնալ առումով նկարը չի կարող ունենալ այն տպավորությունը, որը ինքն էր ցանկանում լինի։ Իսկ երկրորդ տարբերակը հենց այն է, ինչ Ռուբենսը ցանկացել է և նկարը նայողին երբև է անտարբերության չի մատնում, որովհետև այնքան խորն է ասելիքի առումով, այնքան սեր ու նազանք կա այդ աղջկա այդ ամոթխած վիճակի մեջ, այնքան մեծ սեր կա իր հոր հանդեպ այդ վիճակի մեջ, աչքերը շատ արտահայտիչ են այդ աղջկա, և հայրը աղջկա հանդեպ սերը կա, կյանքի հանդեպ ձգտումը կա, մի խոսքով շատ այսպես արտահայտիչ ստեղծագործում է Ռուբենսի այդ աշխատանք։ Եթե հարցեր չկան, մենք կարող ենք մեկ այլ, Ռուբենսի մեկ այլ աշխատանքին էլ անդրադառնալ, որը նույնպես ինձ շատ ոգևորում է, շատ հուզիչ է, թեպետ Ռուբենսի լավագույն կտավներից մեկը ես համարում եմ Պերսևսն ու Անդրոմեդան նկարը, որը գտնում է Էրմիտաժում, բայց Հագարեի հեռանալը Աբրահամի տնից կտավը, այդ կտավի մասին եմ ես ուզում ենք խոսենք, որպեսզի մենք տեսնենք, թե Ռուբենսը ինչպես է կառուցել իր կտավի կոմպոզիցիան, կտավը մեջից կիսել է, կտավի ձախ մասում Սարան է, Աբրահամը և նրանց շունը, իսկ աջ մասում Հագարին է,
սյուժեն կարծում եմ ձեզ ծանոթ է Աստվածաշնչից, Սարան երեխա չուներ եւ Աբրահամին ասում է դու կենակցիր աղախնի հետ, Հագարի հետ եւ նրանից ծնված երեխան մենք կորթեգրենք։ Բայց հետո ստացվում է այնպես, որ Սարան ու Հագարին սկսում են գժտվել, որովհետև Սարան ծերկին էր, Հագարին երիտասարդ, այսպես կրակոտ, գեղեցիկ կին էր։ Ռուբենսը պատկերել է այն պահը, երբ Հագարին արդեն հղի է եւ Սարան այդ խանդից, այդ ամենիչից ամուսնուն է մեղադրում եւ պարտադրում է, որ տնից վռնդեն աղախնին, այդ ծարային։ Աբրահամն էլ դե թուլական մի մարդ, կնոջը ասում է՝ «Դու որոշիր, ինչ անելու ես, արա»։ Ու այս պահն է նկարել Ռուբենսը։ Բայց մտովի մենք պիտի հասկանանք, որ նկարը ինքը կիսել է, ձախ մասում Աբրահամն է, Սարան է եւ նրանց շունը, աջ մասում Հագարին է եւ բնությունը։ Ինչ է տեղի ունենում։ Ռուբենսը ինչպես է լուծել խնդիրը, որպեսզի մենք հասկանանք, որ Սարան զարամյալ արդեն ոչինչով ոչ հրապուրիչ կին է, գլխաշորը այդ վիճաբանության ժամանակ, գլխաշորը մի քիչ ետ է գնացել ու մի մազափունջ այսպես կախվել է նրա դեմքի վրա, ինչը ավելի տհաճ ու ցասունալից է դարձնում այդ կնոջ կերպարը։ Աբրահամը ձերքը դեմ է արել դրան շրջանակի, տան ներսից նայում է այս բանավեճը, այս կալեզվակռիվը, ավելի ճիշտ ձերքը դեմ է արել դրան շրջանակին։ Ռուբենսը ուզում է ասել Հագարին, վերադարձի, տեղ չունի, Աբրահամի ձերքը մեզ դա է հուշում, որքան էլ Աբրահամը ուզենա, որ Հագարին մնա, ինքը չի կարող, որտեղ ինքը ձայնազուրկ է կնոջ կողքին։ Շունը անգամ, այն շունը, որը մշտապես կերակրվել է այդ աղախնի կողմից, տեսնելով, որ իր տերերը վրա են տալիս աղախնին, նույն այդ շունը ընդունել է Սարայի կեցվածք, ինքն էլ է հաչում, ինքն էլ իր բաժին կռիվն է տալիս աղախնի նկատմամբ։ Եվ դե Աստվածաշնչից գիտենք, որ սա Հագարին գնում է անապատ, այնտեղ ծննդաբերում է Իսմայելին, իսկ Ռուբենսը պատկերել է բնության այն մի տեսարան Հագարի թիկունքում, որը բոլորովին էլ լավ բաներ չի խոստանում, այսինքն փոթորկալից վիճակներ է լինելու, դա է մեզ հուշում բնության այդ հատվածը։ Ընդհանուր էի ուզում ասել, որ խոսեցինք Ռուբենսի նկարներից, ուզում էի ասել, որ տվյալ նկարները եւ նրա մնացած այլ նկարները աշխարհի տարբեր թանգարաններում են գտնվում, ինչպես օրինակ Փարիզի Լուվր, Ռուսաստանի Էրմիտաժում եւ այլ։ Ես ասեմ, Ռուբենսը իր բոլոր նկարները թույլ է տվել, որ վաճառեն, նվիրեն եւ այլն։ Միայն մի նկար, դա կոչվում է Մուշտակ։ Այդ նկարը, որտեղ պատկերվել է Ռուբենսի երկրորդ կինը, անունը Հելեն է։ Հելեն ազգանունը հիմա այս պահին կարող է չհիշեմ։ Հելեն իր կնոջն է վրձնել, կիսամերկ վիճակում այսպես կրծքերը ծածկել է, մուշտակը ուսերին գցած։ Ռուբենսը գտել է, որ այդ նկարը վաճառքի ենթակա չէ, դա նույնիսկ իր մահից հետո համարում է իր սեփականությունը։ Մնացած նկարները աշխարհի բոլոր թանգարաններով ծրվել են։ Դա էլ ասեմ ու երևի դրանով ամփոփենք, Ռուբենսը նույնիսկ Բերսաբե նկարը, որ վրձնել է, Բերսաբեն պատրաստվում է ժամադրության, վրձնել է իր երկրորդ կնոջը Բերսաբեի կերպարի մեջ, Հելենին է վրձնել։ Եվ
Ռուբենսին անվանում էին արքաների նկարիչ եւ նկարիչների արքա։ Երևի կարելի ասել նաեւ նկարիչների արքա, որովհետեւ նաեւ աշակերտ է ունեցել այնպիսի մի նկարչի, ինչպիսին է ասենք Անտոնիս Վան Դեյքը։ Դե ինչ, սիրելի իմ երիտասարդ գոլեգաներ, այսօր էլ այսքանը, ինձ թվում է հետաքրքիր ժամանակ էր և հետաքրքիր թեմայի շուրջ խոսեցինք։ Սիրելի հեռուստադիտողներ, ձեզ էլ ցտեսություն ասեմ, մինչ նոր հանդիպում եթերում։